Մեծ հայրենականում հայորդիների սխրանքները անգնահատելի են եղել, վկան պատմությունն է։ Պատվով մարտնչած ու հաղթանակած մեր զինվորականների անձնվիրությունը ուղենիշ եղավ Արցախյան գոյամարտում փառավոր հաղթանակի համար։ Տոնական երկու երաշտությունն այսօր հաղթանակ զբոսայգում ամբողջացավ հանդիսավոր շքերթով։ Կառավարության ղեկավարը, ազգային ժողովի նախագահը, պետական այրերը շրջեցին թանգարանի հարակից տարածքում։ Զինվորական վրաններ ու տոնական սեղաններ, նրանք վետերանների հետ համտեսեցին զինվորական ճաշը։ Կերակուրները համեղ են ու ախորժալի, ասում են պետական այրերը, առաջարկելով նաև լրագրողներին համտեսել։ Իմ բանակային ծառայության նորին բավականին մոտ է համով եւ բավականին համեղ անկեղծեմ ասում, առաջի անգամ չէ որ ճաշակում։ Ճաշի համը մոտավորապես մոտ է քրեակատարողական հիմնարկում ճաշին, որը մի 20 օր առաջ եմ ճաշակել։ Սեղանների շուրջ վետերանները միմյանց հետ կիսում են հիշողությունները, հայրենասիրական ու ազգագրական երգերով ամբողջացնելով տոնը։ Վարչապետ Տիգրան Սարգսյանի խոսքով հայրենական մեծ պատերազմի հաղթանակը մեր ժողովրդի համար առանձնահատուկ խորհուրդ ունի։ Բոլոր վետերաններն էլ մեր ուշադրության կենտրոնում է, ասում է Տիգրան Սարգսյանը։ Որ կան նյութական խնդիրներ, սոցիալական խնդիրներ, ոչ մեկի համար գաղտնիք չէ, բայց որ այսօր նրանք մեր ուշադրության կենտրոնում են, որ մենք այսօր նրանց հեղինակությունը փորձում ենք բարձր պահել, հիշելով նաև անցավորներին, նրանք դա շատ գնահատում են։ Մենք կարողացել ենք ապահովել մեր հաղթանակների շարունակականությունը եւ մեր վետերանները հպարտ են, որ երկրորդ համաշխարհային պատերազմից հետո մենք կարողացել ենք ունենալ նաեւ Ղարաբաղյան ճակատամարտում հաղթանակներ։ Մարինե Ավանեսյան, Ալեքսանդր Կիրոյան, ժամը լրատվական